Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ հարգելի հետեւորդներ, մենք շարունակում ենք Հայաստանի ողջ տարածքում ձեզ ներկայացնել Հայաստանի 100 լավագույն կատարյալ բժիշկներին, կատարյալ բառի իրական իմաստով եւ այսօր էլի բառի իրական իմաստով պատկառելի հանդիպում ունենք հրաշալի մի բժշկի հետ, բժիշկով բառի իրական իմաստով պատմություն է գրել Գյումրի քաղաքում, հայրաքաղաքում եւ այնպիսի մի պատմություն, որը այսօր արժանի է շնորհակալության, արժանի է հարգանքի եւ պատկառանքի։ Բարեկամներ, նա իր կյանքից շուրջ 40 տարի նվիրել է առողջապահության ոլորտին, ընդհանուր առմամբ ընդունել եւ ճանապարհել է, ամենակարևորը առողջ ճանապարհել է 100,000, ավելի քան 100,000 բուժառուի։ Իսկ նրա կենսագրության ամենատպավորիչ կետերից մեկը այն է, որ նա 88-ի երկրաշարժի օրը եղել է հերթապահության եւ այդպես 2 ամիս մնացել է հիվանդանոցում եւ փրկել է կյանքեր, փրկել է մարդկանց, աշխատել է մարդկանց առողջության համար։ Այսպիսով սիրով ներկայացնեմ Խաչատուր Կարապետյան, օրթոպեդ վիրաբույժ, Գյումրու բժշկական կենտրոնի օրթոպեդիկ վիրաբուժության բաժանմունքի վարիչ։ Բարև ձեզ բժիշկ, շնորհակալություն ձեզ ձեր աշխատանքի համար, ինչպես եք։ Նորմալ։ Շատ համեստ եք, միանգամից նկատեցի, ձեր ետևում բառի իրական իմաստով հսկայական կենսագրություն է եւ այսօր մենք եկել ենք ձեզ փոխանցելու ոչ միայն մեր, նաեւ հասարակության շնորհակալությունը, որովհետեւ այս ամենի նպատակը այդ տակ շնորհակալություն ի վերջո ձեզ հասցնելն է, բայց մենք գնանք դեպի 88-ի աղետը, չնայած շատ է խոսվել այդ մասին, բայց քիչ են ներկայացվել այն մարդիկ, ովքեր հերոսաբար այդ օրերին մարդկային կյանքերի համար պայքարում էին։ Ինչ էր դա, քանի մարդ էր օրվա ընթացքում գալիս հիվանդանոց, ինչ վիճակում էին գալիս, ինչ կհիշեք այդ օրերից։ Պատոկը այդ օրերը շատ մեծ էր։ Նախ պատահած մեքենայով, դա լինի բեռնատար, դա լինի գրգած կամ չգիտեմ ինչևի, անընդհատ հիվանդները բերվում էին հիվանդանոց, դա մեր Ճերմակ կոչվող հիվանդանոցն էր, տարածքը բագով, միջանցքներով, պատագոնիներով ծանրակույն հիվանդների պատոկ էր։ Եվ այդ պատոկի մեջ պետք է առաջի ցուցումով մարդկանց արյունահոսություն դադարեցնել, շոկից անել եւ պատրաստել տեղափոխման։ Ու իհարկե մոտ ժամերին մեզ օգնության եկան բժշկական խմբեր Երևանից, Ջավախքից, զինվորականներ եկան օգնելու եւ մեր բրիգադը պերսոնալը, ով ի վիճակի էր մնալու, մնաց եւ այդ աշխատանքները կատարվեց։ Եվ դուք 2 ամիս բառի իրական իմաստով չհեռացաք հիվանդանոցից, այսինքն դուք գիտեիք օրինակ ձեր տունը ինչ վիճակում է, մնացել է, չի մնացել։ Ուրեմն մեր տունը տեսեփական տուն էր, մեր կառուցեց, վստահ է, որ այդ տունը փլվելու ենթակա չի, որովհետեւ հայրս շատ ամուր է սիրում կառուցել։ Նու ինֆորմացիան էր տնից ամեն օր գերագուրը բանը մեր տանից էր գալիս, այս ինֆորմացիան այդպես փոխանակում է, իհարկե պահ որ ունենում էի փոխարինող մի 10-15 րոպեով կարող է տուն հանդիպեի։ Այդպես։ Շատ լավ, եւ այնքան համեստորեն եւ հանգիստ ենք խոսում այդ մասին, իսկ իրականում դաժանակիր աշխատանքի մասին է խոսքը բարեկամներ եւ ցավոք սրտի մենք ապրում ենք մի հասարակությունում, որտեղ ոչ թե հերոս են այս օրինակ պատկառելի մարդիկ, այլ բոլորը բացի իսկ իրական հերոսներից։ Բժիշկ հենց վնասվածքաբանության մասին խոսենք, նախ ինչու եւ ինչպես ընտրեցիք այս մասնագիտությունը եւ հետո ինքը ինչ որ առումով առաջնային օղակ է, այսինքն հենց վնասված միանգամից այսպես ձեզ են հիշում, դա նշանակում է չքնել գիշերները, յուրաքանչյուր ժամի լինել հասանելի, մշտապես ընտանիքից հեռու, այսինքն սա ինչ որ առումով ամուսնություն է բժշկության հետ։ Ինչու այսքան դժվար մասնագիտություն։ Նախ ասեմ, իմ հայրս արհեստավոր է եղել, որ մուրճով արհեստիր գործիքները սիրել եմ այդ, նաև սիրել եմ արվեստը, ունեմ նաև նկարչական կրթություն, բայց որպես բժիշկ համատեղվում էին արվեստն ու արհեստը միասին այս մասնագիտության մեջ, սիրեցի, ուսանող տարիներից զբաղվել եմ, այնտեղ
երրորդ կուրսից ամբիոն եմ հաջախել։ Մասնակցել եմ վիրահատություններից, այդպես խորացել եմ։ Շատ լավ, ես ուզում եմ անդրադառնանք նաև ձեր ընտանիքին եւ մասնավորապես ձեր մայրիկին, բարեկամներ, ես ուզում եմ նշել, որ նրա մայրիկը հայտնի հայոց լեզվի ուսուցչու, ինչպես նաև ազգային ժողովի падգամավոր է եղել, եւ կարծում եմ սա էլ հատկապես ուսուցիչները շատ իսկապես պիտանի մարդիկ են դասյարակում առաջին հերթին իրենց տներում, եւ եթե իրենց զավակները հաջողված են, նշանակում է, որ հաջողված է նաև այն սերունդը, որին դասավանդել են դպրոցում։ Ինչ կպատմեք ձեր ծնողների մասին։ Ու հայրս կրթություն չի ունեցել, 4 դասանից հետո իր հայրը պատերազմին զոհվել է, ինքը լինելով ընտանիքի մեծը, այդ 4 դասանից աշխատել է, մահացավ 59 տարեկան, ուներ 52 տարվա աշխատանքային ստաժ։ Դե մայրս էլ մանկավարժ էր, որոնց շատ էր սիրում իր աշխատանքը։ Այդպես դաստիարակվել եմ արհեստավոր բանվորի եւ մանկավարժ ուսուցչու ընտանիքում։ Ավելի շատ դաստիարակություն եմ առել մորիցս։ Իր խրատները միշտ հիշում եմ, որ այն փոքր ժամանակ, որ տղայական վեճի բանի մեջ եմ, այրս միշտ ասում էր, ինչ ուզում է լինի, պապայիդ խաբար մի դու տղամարդու պես պահի քեզ։ Այդ մինչև օրս իմ մեջ կա։ Ես էլ բոլոր երիտասարդ սերունդներին նույն դաստիարակությունն եմ տալիս։ Իսկ հետաքրքիր հետագայում արդեն ձեր գործը կամ մայրիկի գործը շարունակողներ եղան ընտանիքում, ոչ։ Չէ, մենք մեր ընտանիքում քույր ու եղբայր ենք, երկուսս էլ ընտրեցինք ես ուղին։ Իսկ արդեն ձեզանից հետո բժշկության Մեզնից հետո իմ ընտանիքում էլ բժիշկներ են, սա 2 տղա ունեմ, հարցներս էլ բոլորը բժիշկներ են։ Շատ լավ, փաստորեն մենք նաև բժիշկների ընտանիքի մասին ենք խոսում։ Բժիշկ, ես ուզում եմ լսել նաև ձեր մաղթանքը ուղղված բժիշկներին, առհասարակ մենք չենք կարող Հայաստանում առողջապահության ոլորտի այսպես բոլոր ներկայացուցիչներին ընդգրկել ծրագրում եւ ընտրել ենք իսկապես 100 լավագույններին, բայց մեր նպատակն է բոլորին ասել շնորհակալություն եւ բոլորին վերաբերմունք ցույց տալ, հա, ուզում եմ ձեր մաղթանքը լսել ուղղված բժիշկներին, ինչ կասեք։ Մաղթանքը, որ սիրեն իրենց գործը եւ իրենց գործն ու իրենց անդը նվիրեն ժողովրդին, մեր ժողովուրդը շատ մեղք է։ Ունի իսկապես մաքուր ջերմ ճիգարով հոգացության։ Այդքան բան։ Շատ լավ, կրկին վերադառնանք մասնագիտությանը, հետաքրքիր է հենց Գյումրիում ձեր գործը շարունակողներ արդեն երևում են, թե ոչ, այն իմաստով, որ երիտասարդ սերունդի նախ ինչպես եք վերաբերվում, բաց են արդյոք բաժանմունքի դռները, թե ոչ, եւ գալիս են նոր բժիշկներ, նոր սերունդ գալիս է բժշկության մեջ։ Ուրեմն ասեմ, որ մարզերում մենակ մեր բաժանմունքն է, որ ծառայություն չէ, որպես բաժանմունք, ռիվ կառավարության որոշումով բաժանմունք մնաց մենակ մեր Գյումրի մեր բաժանմունքը եւ նաեւ մեզ տվին 3-րդ մակարդակ, որ իրավունք ունենք ընդունել հիվանդներ ամբողջ Հայաստանից եւ կատարել բոլոր ծավալի վիրահատությունները, այնի ցուցված է օրթոպեդիայում։ Ինչ վերաբերում է երիտասարդներին, ցանկացած երիտասարդ, որն որ սիրում է գործը, ինքը հաստատ աշխատանք գտնում է մեր բաժանմունքում։ Այսօր ունեմ 7 օրդինատոր, հիմնականում երիտասարդներ, պահում ենք, աճեցնում ենք։ Փառք Աստծո, այսօր շարունակողներ կան, բոլոր տեսակի վիրահատությունները վստահում եմ տղաներին։ Ուղղակի իմ ներկայությունս է իրանց պետք, որ ոգևորություն տա, իրանք կատարում են ամեն ինչ։ Չմոռանամ ասել, որ նաև մեր ջանքերով 19 թվականից Գյումրիում հիմնվեց օրթոպեդիկ դպրոց։ Մեր երևանյան լավ ընկերների ջանքերով, նաև մեր աջակցությամբ այդ դպրոցը գործում է եւ պլանավորված է դա ավելի խորացնել, զարգացնել եւ արդեն հիմա ունի միջազգային համբավ։
Բրավո ձեզ, եւ շատ կարեւոր է նշել, որ իրական վարպետները, բարեկամներ, երբեք նոր սերունդներից չեն վախենում, բոլորովին հակառակը, նրանք կանգնում են նրանց կողքին, եթե պետք է հավասարվում են, սովորեցնում են եւ չեն վախենում նաեւ, որ որևէ մեկը ժամանակի բերումով գուցե նրանց կգերազանցի եւ շատ լավ է, որ կլինեն նաեւ գերազանցողներ, որտեվ դուք հաջողված եք, ուսուցիչը հաջողված է, երբ նրա աշակերտը նրան գերազանցում է։ Շատ լավ, ինչ ունեք որպես ամփոփում ասելու գուցե նաև հասարակությանը, գյումրեցիներին։ Ուրեմն շատ եմ սիրում Գյումրին եւ գյումրեցիներին։ Բազմիցս առիթ եմ ունեցել քաղաքը լքել, ավելի բարձր պաշտոնի կամ մայրաքաղաք գնալ, չեմ գնացել։ Միշտ ցկտել եմ մնալ, ստեղծել իմ լավը մեր քաղաքի համար։ Շատ լավ, եւ պատիվ ձեզ, եւ դուք հաստատում եք այն շատ կարեւոր մեր ասելիքը այս նախագծի, որ պետք չէ մայրաքաղաքում փնտրել լավագույն բժիշկներին, պետք չէ գնալ իբրև թե լավագույն բուժօգնության համար Հայաստանից դուրս եւ այլն։ Լավագույն բժիշկները մեզանում են, մեր քաղաքներում նրանք այնքան հայրենասեր եւ սեփական բնորան այնքան են սիրում, որ այո, այս օրինակը հրաշալի էր, մնում են Հայաստանում, մնում են իրենց քաղաքում եւ ամենօրյա քրտնաջան աշխատանք են տանում ձեզ համար։ Իսկ մենք դրա դիմաց պիտի ասենք շնորհակալություն բժիշկ, շնորհակալություն բժիշկ ջան, բոլոր բժիշկներին է սա վերաբերվում, մենք կհանդիպենք բարեկամներ, մնացեք մեզ հետ։